Jack London. Ձկնորսական բարեկի պատմությունները. Սպիտակները եւ դեղինները. Սան Ֆրանցիսկոյի ծովածոցն այնքան մեծ է, որ այնտեղ մոլեգնող փոթորիկները օվկիանոսային նավերի համար երբեմն ավելի սարսափելի են, քան օվկիանոսի ամենակատաղի հուզումը։ Ինչ ձուկ ասես, որ չկա այդ ծովածոցում, եւ կտրիչ նավաստիները ձկնորսական ինչ նավակներով ասես, որ չեն ակոսում նրա ջրերը։ Գույություն ունեն բազմաթիվ խելամիտ օրենքներ, որոնք կոչված են ձուկը պաշտպանելու այդ խայտաբղետ խաժամուժից, եւ մի հատուկ ցկնորսական պահակախումբ հսկում է, որ այդ օրենքներն աշեղորեն պահպանվեն։ Փոթորկահույս ու փոփոխական բախտ է վիճակված այդ պահակայիններին։ Հաճախ նրանք պարտություն են կրում եւ նահանջում են իրենցից որևէ մեկին կորցնելով, բայց ավելի հաճախ վերադառնում են հաղթանակով։ Որսագողին բռնելով տեղն ու տեղը, հենց այնտեղ, որտեղ նա անօրինաբար նետել է իր ուռկանը։ Ձկնորսների մեջ ամենահանդուգնը թերևս ծովախեց գետին որսացող չինացիներն են։ Ծովախեց գետինները սովորաբար անթիվ անհամար վտառներով սողում են ծովի հատակում, բայց քաղցրահամ ջրին հասնելուն պես իսկույն ետ են շուռ գալիս։ Չինացիները, օգտվելով մակընթացության ու տեղատվության միջև ընկած ժամանակամիջոցից, ջրի խորքն են նետում իրենց անշարժ ցանցավոր ուռկանը, ծովախեց գետինները սողում են նրա մեջ, իսկ այնտեղից էլ ուղղակի ընկնում են երացող ջրով լի կածան։ Ճիշտ որ ասենք, դա ինքնին վատ բան չէ, բայց ահա ինչն է ցավը։ Նրանց ուռկանների անցքերն այնքան մանր են, որ նույնիսկ հենց նոր ձվից դուրս եկած քարորդ մատնաչափից էլ պակաս ամենամանր ծովախեց գետիններն էլ նրանց արանքից դուրս պրծնել չեն կարող։ Պեդրո Հրվանդանի եւ Պաբլո Հրվանդանի գեղացիցաղ ափերին, որտեղ չինացի ձկնորսների ավաններն են գտնվում, ուղղակի անհնարին էր մոտենալ։ Այնտեղ կույտ-կույտ թափված էր նեխած ձուկը եւ օդը թունավորված էր գարշահոտությամբ։ Ահա ձկան այդպիսի անիմաստ ոչնչացման դեմ պայքարելու համար էլ կոչված էր ձկնորսական պահակությունը։ Ես 16 տարեկան էի, կարողանում էի հիանալի վարել Արագաստանավը եւ ծովածոցը իմ 5 մատների պես գիտեի, երբ ձկնորսական ընկերությունը վարձեց իմ հյուսիսային եղջերու շլյուպը եւ ես պետք է առժամանակ դառնայի պահակայինների օգնականներից մեկը։ Վերին ծովախորշում եւ նրա մեջ թափվող գետերում բավական ժամանակ զբաղվելով նույն ձկնորսների հետ, որոնք ամեն չնչին առիթով դանակներ են գործի դնում եւ իրենց ձերփակալել թույլ են տալիս միայն ատրճանակի փողի սպառնալիքի տակ, մենք ուրախ էինք, որ գնում ենք ներքին ծովախորշը, ծովախեց գետինների որսորդների անկարգությունները զսպելու։ Երկու նավի վրա մենք 6 հոգի էինք։ Եվ կասկածներ չհարուցելու համար դուրս եկանք երեկոյան եւ խարիսխ գցեցինք թակնվելով Պինոլ Հրվանդանի զարիթափ ափի հետևը։ Արևելքում դեռ նոր էր լույսը բացվել սկսել, երբ մենք խարիսխները քաշեցինք եւ իսկույն ծովազեփյուրի ընթացքի մեջ մտնելով ծովածոցը կտրեցինք ուղություն վերցնելով դեպի Պեդրո Հրվանդանը։ Շուրջը ոչինչ չէր երևում։ Ջրի վրա փռվել էր վաղորդյան պաղ մշուշ։ Եվ մենք բոլորովին չսարելու համար տաք սուրճ էինք խմում։ Բացի դրանից, մենք ստիպված էինք զբաղվել մի շատ տհաճ գործով՝ ջուր դուրս թափելով, որովհետև հյուսիսային եղջերուն անհասկանալի պատճառով կարքին ճեղքեր ստացել։ Մենք դրանով զբաղվել էինք համարյա ամբողջ գիշերը, բալաստն այս ու այն կողմ փոխադրելով, զննել էինք բոլոր արանքները, բայց որքան էլ չարչարվել էինք, ոչինչ չէինք գտել։ Իսկ ջուրը շարունակ ավելանում էր։ Եվ մենք ուզեինք, չուզեինք, նեղ քոկպիտում կրացած սկսեցինք դուրս թափել ջուրը։ Սուրճ խմելուց հետո մեզնից 3-ը փոխադրվեցին Կոլումբիա գետի Արագաստանավը, որով առաջ սաղմոն էին որսում, իսկ 3-ըս մնացինք հյուսիսային եղջերուի վրա։ Երկու նավերն էլ գնում էին կողք կողքի, մինչև որ հորիզոնում երևաց արեգակը։ Նրա ջերմ ճառագայթները ցրեցին անթափանց մշուշը, եւ մեր աչքի առաջ նկարի նման երևաց չինական ջոնկաների մի ամբողջ նավատորմ, որ ձգվել էր լայն կիսաշրջանով, որի ծայրերի միջև ավելի քան 3 մղոն տարածություն կար, ըստ որում ամեն մի ջոնկան կապված էր իր անշարժ ուռկանի նշալողանին։
Բայց ջոնկաների վրա ոչ շունչ էր երևում, ոչ կյանքի ամենաչնչին նշան։ Մենք իսկույն գլխի ընկանք դրա պատճառը։ Սպասելով տեղատվությանը, երբ ավելի հեշտ կլինի հատակից բարձրացնել ծանր ուրկանները, չինացիներն իրենց ջոնկաներում քնել էին։ Դա մեզ ձեռնտու բան էր, և մենք շտապ հարցակման ծրագիր մշակեցինք։ Կոտաղաներից ամեն մեկը թողմի ջոնկանի մեջ ցատկի, շշնջաց ինձ Լեգրանտը գետային արագաստանավից, իսկ երրորդ ջոնկային էլ ինքդ կպիր։ Մենք էլ ճիշտ նույնպես կվարվենք, և գետնի տակն անցնեմ ես, եթե առնվազն 6 ջոնկա չբռնենք։ Մենք բաժանվեցինք։ Ես հյուսիսային եղջերում փոխադրեցի ուրիշ հալսի։ Քամուն հակառակ ուղությամբ գնալով շրջանցեցի ջոնկաներից մեկը։ Գրոտը քամուն պարզեցի և արագությունը նվազեցնելով անցա ջոնկայի նավախելի մոտով, համարյա կիպ նրան կպած, և այն էլ այնքան դանդաղ, որ պահակայիններից մեկը հեշտությամբ ցատկեց ջոնկայի մեջ։ Այդ ժամանակ ես հյուսիսային եղջերուն մի կողմ տարա, շրջեցի քամու ուղությամբ, արագաստը փքեցի և ուղղվեցի դեպի հարևան ջոնկան։ Մինչև այժմ ամեն ինչ հանդարտ էր անցնում, բայց ահա Կոլումբիա գետի արագաստանավի բռնած առաջին ջոնկայի վրա աղմուկ բարձրացավ։ Լսվեց մի սուր ճիչ, որոտաց ատրճանակի կրակոցը, ապա նորից լսվեց ճիչ։ Ամեն ինչ կորավ։ Այդ նրանք են նախազգուշացնում յուրայիններին, ասաց Ջորջը, որ կանգնած էր իմ կողքին, քոկպիտում։ Մենք արդեն հասել էինք ջոնկանների ամենախիտ տեղը, որտեղ տագնապը տարածվեց աներևակայելի արագությամբ։ Տախտակամած էին թռչում քնաթաթախ կիսամերկ չինացիները։ Հանդարտ ջրի երեսին տարածվում էին նախազգուշական ճիչեր ու հայհոյանքներ, ինչ որ մեկը զիլ փող փչեց։ Ես տեսա, թե ինչպես մեր աջ կողմում եղած ջոնկայում գլխավորը կացնով կտրեց ճոպանը և նետվեց անձնակազմին օգնելու, որ բարձրացնեն վիթխարի տարօրինակ առագաստը։ Բայց ձախ կողմում մի ուրիշ ջոնկայի վրա չինացիները դեռ նոր էին գլուխները դուրս անում, և ես իմ նավակը շուրտալով մոտեցա այնպես, որ Ջորջը կարողանա նրա վրա ցատկել։ Այժմ արդեն բոլոր ջոնկաները փախուստի դիմեցին։ Բացի արագաստներից նրանք գործի դրեցին նաև երկար թիակները, և ցրիվ եկան ամբողջ ծովածոցում։ Ես հյուսիսային եղջերուի վրա մենակ մնացի, և տենդորեն որս էի անում։ Իմ առաջին փորձը շատ անհաջող դուրս եկավ, որովհետև չինացիները շկոտները քաշեցին և ջոնկան արագորեն առաջ անցավ։ Ընդ որում, նա քամու ուղությունը բռնեց ավելի արագ, քան հյուսիսային եղջերուն, այնպես որ ես ակամա հարգանք զգացի դեպի այդ պստլիկ նավակը, որն ինձ այնքան անճոռնի բան էր թվում։ Ձեռքս նրա վրա թափտալով, ես հալսը փոխեցի, միջնակայմի պարանն արձակեցի և քամու ուղությունը բռնելով շարժվեցի ուղիղ դեպի այն ջոնկաները, որոնք գտնվում էին քամու ընթացքի կողմը, որպեսզի այդպիսով օգտագործեմ իմ առավելությունը։ Այն ջոնկան, որին ես աչքադրել էի, անկարգ անկանոն այս ու այն կողմ էր ընկնում, բայց երբ ես մի սահուն աղեղ գործեցի ընդհարումից խուսափելու և նրան ճանկելու համար, նա հանկարծ հարսը փոխեց և քամու ուղությունը վերցնելով հեռու փախավ, իսկ խորամանկ ասիացիները թիակներին զորտալով ցնծում էին միաբերան ճիչեր արձակելով, բայց ես պատրաստ էի նրանց այդ արարմունքին։ Առանց մի վարկյան կորցնելու ես իմ նավը շուրջ տվի քամու ուղությամբ, ղեկը դրի հողմահար կողմը, ամբողջ մարմնով ընկա ղեկադարձ լծակի վրա, միաժամանակ երկու ձեռքով քաշելով միջնակայմի պարանը, որպեսզի հնարավորին չափ հարվածը թուլացնեմ։ Ջոնկայի աջ կողմի երկու թիակները կոտրվեցին, և մեր նավերը բարձր թխկոցով իրար զարկվեցին։ Հյուսիսային եղջերուի քթակայմը առաջ մեկնած հսկայական ձեռքի պես ջոնկայի վրայից սրբեց անճոռնի կայմը փկված արագաստի հետ միասին։ Ջոնկայից այնպիսի մի կատաղի ճիչ լսվեց, որ իմ երակներում արյունը սպաղեց։ Հաղթանդամ մի չինացի, որի գլխին դեղին մետաքսե գլխաշոր էր կապված, իսկ ոխակալ դեմքն ամբողջովին չեչոտ էր, կարթաձողը դեմ արեց իմ նավակի քթին, որպեսզի թափ առնի ու հեռանա նրանից։ Ես քլիվերը բաց թողի և սպասելով, մինչև հյուսիսային եղջերուն մի փոքր ետ կքաշվի, պարանի ծայրը ձեռքիս ցատկեցի ջոնկայի մեջ և կառանվեցի նրան։ Դեղին գլխաշորով չեչոտ չինացին սպառնագին քայլեց իմ կողմը, բայց ես ձեռքս վարտիքիս գրպանը տարա և նա անվճռական կանգ առավ։ Ես
զենք չունեի, բայց չինացիները դառն փորձից խրատված երկյուղ են կրում այդ գրպանից, եւ ես հույս ունեի, որ այդ ձևով պարագլխին ու նրա կատաղած մարդկանց հարգալից հեռավորության վրա կպահեմ։ Նրան հրամայեցին ավակհթի խարիսն իջեցնել, բայց նա պատասխանեց. «Ես չհասկանալ»։ Նույն բանն ասացին նաև մյուս բոլորը, եւ թեպետ ես նշաններով հասկացնում էի, թե ինչ պիտի անել, նրանք համառորեն հրաժարվում էին ինձ հասկանալուց։ Տեսնելով, որ վիճելն անօգուտ է, ես ինքս մոտեցան ավակհթին, ճոպանն արձակեցի եւ խարիսն իջեցրի։ «Դուք, այդ չորսըդ, մարշ դեպի իմ նավը»։ Գոչեցի ես եւ մատներով հասկացրի, որ 4-ը պիտի հետևեն ինձ, իսկ 5-րդը կմնա ջոնկայի մեջ։ Տեղին գլխաշորը տատանվում էր, բայց ես հրամանը կրկնեցի կատաղի ձայնով, թեև իսկապես այնքան էլ կատաղած չէի, եւ նորից ձեռքս գրպանը խրեցի։ Տեղին գլխաշորը վախեցավ եւ ինձ վրա մի չար հայացք նետելով իր 3 մարդկանց տարավ հյուսիսային եղջերուի վրա։ Ես իսկույն պարանի ծայրը նետեցի ջոնկային եւ առանց քլիվերը բարձրացնելու նավն ուղղեցի դեպի այն ջոնկան, որի վրա ցատկեց Ջորջը։ Նրան մոտենալով ես հանգիստ շունչ առա, որովհետեւ այժմ արդեն մենք երկուսով էինք եւ բացի այդ Ջորջը համենայն դեպս ատրճանակ ուներ։ Այս ջոնկայի հետ էլ մենք վարվեցինք ճիշտ այնպես, ինչպես առաջինի հետ։ 4 չինացու վերցինք մեր նավը, իսկ մեկին թողինք ջոնկան պահելու։ Հետո մենք էլի 4 չինացի վերցինք 3-րդ ջոնկայից։ Մինչ այդ գետային արագաստանավն էլ 12 գերիեր բռնել եւ բեռնավորված մոտեցավ մեզ։ Հակառակի պես այդ նավն այնքան փոքրիկ էր, որ պահակայինները չինացիների ամբոխի մեջ սեղմված հազիվ էին կարողանում շարժվել եւ խռովություն ցակելու դեպքում անզոր կլինեին իրենց գերիների դեմ։ «Օգնեցեք, բարեկամներս», ասաց Լեգրանտը։ Ես նայեցի իմ գերիներին, որոնք խմբվել էին նավախցում կամ բարձրացել էին խցի կտուրը։ «Երեքին գուցե կարողանանք վերցնել», ասացի ես։ «Վերցրու 4-ին, որ ճիշտ հաշիվ լինի», խնդրեց Լեգրանտը։ «Իսկ Բիլլին ինձ տուր»։ Բիլլը հյուսիսային եղջերուի 3-րդ պահակայինն էր։ «Այստեղ շարժվելու տեղ չունենք, այնպես որ եթե դժվարության մեջ ընկնենք, մեկ պահակայինը 2 չինացու դեմ իսկը հարմար կգա»։ «Այդպես էլ արինք»։ Որից հետո Լեգրանտը արագաստը բարձրացրեց եւ նրա նավը ծովածոցով շարժվեց դեպի Սան Ռաֆայել ճահճացած գետի գետաբերանը։ Ես քլիվերը բացեցի եւ շարժվեցի նրա հետևից։ Սան Ռաֆայել քաղաքը, որտեղ մենք գերիներին պետք է իշխանությանը հանձնեինք, ծովածոցի հետ կապված էր մի երկար ու ոլորապտույտ գետով, որը նավարկելի էր միայն մակընթացության ժամանակ։ Այժմ մակընթացությունը վերջանում էր, մոտենում էր տեղատվությունը, եւ հարկավոր էր շտապել, որպեսզի հարկ չլինի մի ամբողջ կես օր սպասել հաջորդ մակընթացությանը։ Բայց որքան արևը վեր էր բարձրանում, այնքան ավելի թուլանում էր ափից եկող քամին, եւ այժմ արդեն փչում էր անուժ մարող թափով։ Լեգրանտի նավն ընթանում էր թիակներով եւ շուտով մեզ հետևում թողեց։ Մի քանի չինացի կանգնած էին քոկպիտում նավախցի դռնակի մոտ, եւ մի անգամ, երբ բազրիկի վրայով կռացել էի քլիվեր շկոտը քաշելու, զգացի, թե ինչպես մեկն արագորեն շոշափեց իմ գրպանը։ Ես ամենևին ցույց էլ չտվի, թե դրա վրա ուշադրություն դարձրի, բայց աչքի տակով նկատեցի, թե ինչպես դեղին գլխաշորի դեմքով մի չարախինդ ժպիտ անցավ։ Նա համոզվել էր, որ իրեն վախեցնող գրպանը դատարկ է։ Հենց այդ ժամանակ, հակառակի պես, ջոնկաների հետևից ընկած լինելով, մենք մոռացել էինք նավը լցվող ջուրը դուրս թափել, եւ այժմ ջուրն սկսել էր քոկպիտուն բարձրանալ։ Չինացիները մատով ցույց էին տալիս այդ ջուրը եւ հարցական հայացքով ինձ նայում։ «Այո, մենք շուտով միասին ջրի տակը կանցնենք, եթե դուք ջուրը դուրս չթափեք»։ «Հասկանալ»։ «Ոչ, նրանք չհասկանալ»։ Համենայն դեպս նրանք երանդագին թափահարում էին գլուխները, թեև միաժամանակ արագ-արագ խոսում էին իրար հետ իրենց անհասկանալի լեզվով։ Ես 3-4 տախտակ բարձրացրի եւ արկղից 2 դույլ հանելով ամենահասկանալի շարժումներով չինացիներին կարգադրեցի գործի անցնել, բայց նրանք ուղիղ երեսից ծիծաղելով միանգամայն հանգիստ վերադարձան նավախցիկը կամ նորից բարձրացան խցիկի կտուրը։ Չինացիների այդ ծիծաղը ոչ մի լավ բան չէր խոստանում։ Դրա մեջ սպառնալիք էր հնչում, որին ավելանում էր նրանց չարախինդ հայացքը։
Դեղին գլխաշորը համոզվելով, որ ես անզեն եմ, բոլորովին լկտիացել էր և գերիների մեջ շրջելով համառորեն ինչ-որ բանի էր դրդում նրանց։ Իմ սրտնեղությունը թաքցնելով, ես կոկպիտ իջա և ինքս սկսեցի ջուրը դուրս թափել։ Բայց նոր էի դույլը ձեռքս առել, երբ իմ գլխավերևում գոռում գոչում լսվեց։ Նավը կտրուկ կերպով հալսը փոխեց, առագաստը հողմով լցվեց և նավը թեքվեց կողքի վրա։ Այդ ծովային քամին էր փչել։ Ջորջն իսկական ցամաքային առնետ էր, այնպես որ ես ստիպված եղա դույլը նետել և նորից ղեկի լծակը ձեռքս առնել։ Քամին փչում էր ուղիղ, բարձր լեռներով շրջափակված Պեդրո հրվանդանի կողմից, ուստի ուժգին էր ու նենգավոր։ Առագաստները մերթ լցվում էին, մերթ պարապծապ զարկում կայմերից կախված։ Ջորջից ոչ մի օգուտ սպասել չէր կարելի։ Իմ օրում ես նրա պես անօգնական մարդու չէի հանդիպել։ Բացի դրանից, նա հիվանդ էր նաև թոքախտով, և ես գիտեի, որ եթե ստիպեմ ջուրը դուրս թափել, կարող է նրա կոկորդից արյուն հոսել։ Իսկ ջուրը գնալով ավելանում էր, հապաղել չէր կարելի։ Ես նորից չինացիներին հրամայեցի դույլերը ձեռքերն առնել։ Նրանք հանդգնորեն քրքջացին նավախացում։ Մինչև կոճերը ջրի մեջ կանգնածները սկսեցին բարձր խոսել իրենց այն ցեղակիցների հետ, որոնք նստած էին կտուրին։ «Հապա մի թնդանոթը թանիր և դրանց ստիպիր գործի անցնել», ասացի ես Ջորջին։ Բայց նա միայն գլուխ նորորեց, և ինձ համար պարզ դարձավ, որ վախենում է։ Չինացիներն այդ բանն ինձնից վատ չհասկացան, և նրանց լկտիությունն ուղղակի անտանելի դարձավ։ Նրանք նավախցիկում կոտրեցին պարենի արկղները, իսկ խցիկը տուրին նստածները ներքև ցատկեցին և բոլորը միասին սկսեցին վայելել մեր գալետներն ու պահածոները։ «Թքած նրանց վրա», ասաց Ջորջը դողդոջում ձայնով։ Ես անզոր ցասումից խեղդվում էի։ «Եթե նրանք հիմա դադարեն մեզ հնազանդվելուց, հետո արդեն ուշ կլինի, ավելի լավ է միանգամից նրանց ցույց տալ իրենց տեղը»։ Ջուրը շարունակ բարձրանում էր, իսկ քամութափը, կայուն ծովահողմի առաջին նախանշանը, ավելի ու ավելի էր ուժեղանում։ Մեր գերիները մի շապատվա պարենի պաշարը մակրազարդելով, հենց որ քամին մեղմանում էր, բոլորը միանգամից մի նավայեզրից մյուսն էին վազում, և նավը ջրի վրա ճոճվում ու տատանվում էր ձվի կճեպի նման։ Դեղին գլխաշորը մոտեցավ ինձ, և մատով ցույց տալով Պեդրո հրվանդանը, որտեղ նրա գյուղն էր գտնվում, բացատրեց, որ եթե ես նավը շուռ տամ այն կողմը և իրենց ապ իջեցնեմ, իրենք պատրաստ են ջուրը դուրս թափել։ Նավախցիկում ջուրն արդեն բարձրացել էր մինչև թախտերը և սավանները թրջվել էին։ Կոկպիտում նրա բարձրությունը հասել էր մի ամբողջ ոտնաչափի, բայց և այնպես ես կտրականապես մերժեցի։ Ջորջի դեմքը հիասթափություն արտահայտեց։ «Տղամարդ եղիր, թե չէ նրանք մեզ նավից դուրս կշպրտեն», ասացին նրան։ «Տուր ինձ ատրճանակը, այդպես ավելի լավ կլինի»։ «Շատ ավելի լավ կլինի սրանց ապ իջեցնել», վախեցած ասաց նա։ «Ճիշտ ասած, ես ամենևին ցանկություն չունեմ խեղդվել այս մի բուրգարշելի չինացիների պատճառով»։ «Իսկ ես, ճիշտ որ ասեմ, ոչ մի ցանկություն չունեմ հենց միայն չխեղդվելու համար անznատուր լինել այս մի բուրգարշելի չինացիների ողորմածությանը», զայրութով գոչեցի ես։ «Բայց այդպես դու հյուսիսային եղջերուն ջրի հատակը կիջեցնես, նրա հետ նաև մեզ», նվնված նա։ «Չեմ հասկանում, թե դրանից ինչ օգուտ»։ Նա լռեց, բայց ես տեսնում էի, որ նրա սիրտը դող էր ընկել։ Չինացիների սպառնալիքները և նավի մեջ շարունակ ավելացող ջուրը նրան զրկել էին արիության վերջին մնացորդից, և ես գիտեի, որ վախից նա կանգ չի առնի ոչ մի բանի առաջ, միայն թե իր կաշին փրկի։ Ես նկատեցի, որ նա մի թախծոտ հայացք գցեց նավի հետևից կապված փոքրիկ մակույկին, և հենց որ քամու հերթական պորտկումը դադարեց, մակույկը մոտ քաշեցի։ Ջորջի աչքերում մի հույս շողաց, բայց նախքան իմ մտադրությունը կհասկանար, ես կացնով փշրեցի բարակ հատակը և մակույկը սուզվեց ջրի մեջ։ «Եթե խեղդվել է, ուրեմն միասին կխեղդվենք», ասացի ես։ «Այստեղ տուր ատրճանակը, և ես իսկույն նրանց կստիպեմ ջուրը դուրս թափել»։ «Բայց նրանք այնքան շատ են», նվնված նա։ «Մենք նրանց հախիցը գալ չենք կարող»։ Ես զայրույթով թիկունքս դարձրի նրան։ Լեգրանտի առագաստանավը վաղուց արդեն ծածկվել էր փոքրիկ արշիպելագի հետևը, որ հայտնի է Մարին արշիպելագանունով,
եւ նրանից օգնություն սպասելն ավելորդ էր։ Դեղին գլխաշորը համարցակ մոտեցավ ինձ։ Կոկպիտում ջուրը լիզում էր նրա ոտքերը։ Նրա տեսքն ինձ դուր չեկավ։ Հաճելի ժպիտի տակ, որն աշխատում էր ցույց տալ իր դեմքին, ես նկատում էի նրա չար միտքը, եւ ես այնպես խիստ հրամայեցի կանգ առնել, որ նա հնազանդվեց։ «Այլևս ոչ մի քայլ»,  գոռացի ես։ «Չհամարցակվես մոտենալ ինձ»։ «Ինչու այդպես խոսես»,  անբավական հարցրեց նա։ «Ես անգլերեն իմանալ շատ»։ «Անգլերեն գիտի»,  դառնորեն գոչեցի ես։ Պարզբան էր, նա հիանալի հասկացել էր այն ամենը, ինչ տեղի էր ունեցել իմ և Ջորջի միջև։ «Ստում ես, դու ոչինչ չգիտես»։ Նա ժպտալով սեպերը ցույց տվեց։ «Ոչ, ես իմանալ շատ»։ «Ես ազնիվ չինացի»։ «Լավ», ասացի ես։ «Իմանում ես, իմացիր»։ «Հիմա ջուրը դուրս թափիր, իսկ հետո կխոսենք»։ Նա գլուխ նորորեց և գլխով արեց իր ընկերներին։ «Իսկի չի լինի»։ «Վատ մարդիկ, շատ վատ»։ «Այո, այո»։ «Շարժվել»,  գոչեցի ես, նկատելով, որ նա ձեռքը ծոցը խրեց և պատրաստվում է ոստյունի։ Նա վահատված վերադարձավ նավախուցը և այնտեղ սկսեց ինչ-որ բան բլբլալ։ Երևում էր, որ խորհրդակցում է յուրայինների հետ։ Հյուսիսային եղջերուն խոր նստել էր ջրի մեջ, ծանրացել և համարյա ղեկին չէր ենթարկվում։ Ամենափոքր ալեբախության դեպքում անպայման ջրի հատակը կիջներ, բայց քամին թույլ էր և հազիվ էր կնճռոտում ջրի երեսը։ «Լսիր, ավելի լավ է, մենք շուռ գանք դեպի ափը»,  հանկարծ ասաց Ջորջը, և նրա ձայնից հասկացա, որ վախը նրան վճռականություն է տվել։ «Ոչ մի պայմանով», պատասխանեցի ես։ «Ես քեզ հրամայում եմ», ասաց նա սպառնալից ձայնով։ «Ինձ հրամայված է գերիներին հասցնել Սան Ռաֆայել», ասացի ես։ Մենք համարյա գոռում էինք, և չինացիները մեր վեճը լսելով թափվեցին, եկան տախտակամած։ «Դու նավը շուռ կտա՞ս դեպի ափը, թե ոչ»։ Այս ասելով Ջորջը ատրճանակն ուղղեց ինձ վրա։ Այդ ողորմելին վախենում էր ատրճանակը գործի դնել չինացիների դեմ, իսկ այժմ նրանով սպառնում էր իր ընկերոջը։ Ասես կայծակ բռնկեց գիշերային խավարի մեջ, և ես պարզ տեսա այն ամենը, ինչ սպասում է ինձ Ջորջի ամոթալի վախկոտության պատճառով։ Խայտառակված վերադարձ, առանց գերիների, հանդիպում Լեգրանտի և մյուս ընկերների հետ, ողորմելի արդարացումներ… Որսագողերին հետապնդելիս մենք մեր կյանքն էինք վտանգի ենթարկել, և հիմա այդպիսի դժվարությամբ ձեռք բերած հաղթանակը փախչում է մեր ձեռքից։ Աչքի տակով ես տեսնում էի, որ չինացիները խմբվել էին լյուկի մոտ և հաղթական հայացքներ են գցում մեզ վրա։ «Ոչ, ոչ, ոչ, ձեր ուզածը չի լինի»։ Ես արագ կռացա և ատրճանակի փողը ձեռքով վեր նետեցի, այնպես որ գնդակը սուլեց իմ գլխավերևում։ Մի ձեռքով Ջորջի դաստակը սեղմած, մյուսով կարչել էի ատրճանակին։ Դեղին գլխաշորը իր մարդկանցով հարձակվեց ինձ վրա։ Հասավ վճռական պահը։ Ժողովելով բոլոր ուժերս, ես կտրուկ հրեցի Ջորջին, ատրճանակը խլեցի և Ջորջին ետ շպրտեցի ինձնից։ Նա ընկավ դեղին գլխաշորի ոտքերի տակ, վերջինս սայթաքեց, և երկուսն էլ ընկան այն անցքի մեջ, որ առաջացել էր, երբ ես տախտակները բարձրացրել էի։ Նույն վարկյանին ես ատրճանակն ուղղեցի չինացիների վրա, և խելակորույս գերիները միանգամից կուչ եկան ու ետ քաշվեցին։ Բայց շուտով ես հասկացա, որ ուրիշ բան է հարձակվողների վրա կրակելը, և բոլորովին ուրիշ է այն մարդկանց վրա կրակելը, որոնք պարզապես հրաժարվում են հնազանդվել։ Իսկ չինացիները չէին էլ մտածում հնազանդվել, թեև ես համառորեն ցույց էի տալիս նրանց դույլերը։ Ես նրանց սպառնում էի ատրճանակով, իսկ նրանք լուռ նստել էին ջրով լի խցիկում ու նրա կտուրին և տեղներից չէին շարժվում։ Այսպես անցավ մի 15 րոպե։ Հյուսիսային եղջերուն ավելի ու ավելի խոր էր սուզվում, քամի չկար, և առագաստն անզոր ծափ էր տալիս։ Իսկ հետո ես տեսա, թե ինչպես Պեդրո հրվանդանի կողմից մեզ վրա շարժվեց մի ինչ-որ մթին շերտ։ Այդ տևական զեփյուրն է փչում, որին այնպես սպասում էի։ Ես չինացիներին ձայն տվի, երբ մատնացույց արի այն մթին շերտը։ Նրանք ինձ պատասխանեցին ուրախ աղաղակով։ Այն ժամանակ ես ցույց տվի արագաստն ու նավի մեջ լցված ջուրը, և նշաններով հասկացրի, որ երբ քամին արագաստը փքի, մենք շուռ կգանք։ Բայց նրանք լկտիաբար ատամները բացեցին, լավ իմանալով, որ ես կարող եմ նավը կանգնեցնել քամու ուղությամբ, արագաստ իջեցնել և կործանումից խուսափել։
բայց ես արդեն որոշում էի ընդունել։ Միջնակայմի պարանը 1-2 ոտնաչափ վեր բարձրացնելով, ես մեջքս հենեցի ղեկադարձ լծակին։ Այժմ կարող էի մի ձեռքով արագաստ ղեկավարել, մյուսով ատրճանակը բռնել։ Մթին շերտը շարունակ մոտենում էր, եւ ես տեսնում էի, թե ինչպես չինացիները վատ թաքցրած տագնապով մերթին են նայում, մերթ այն շերտին։ Այժմ պետք է որոշվեր, թե ով ավելի շատ բանականություն, կամք ու համառություն կունենա, որպեսզի չսարսի մահվան առաջ։ Ահա քամին հասավ շլուպին։ Միջնակայմի արագաստը ձգվեց, ճախարակները ճռռացին, գիկը ծրվեց, արագաստը փքվեց եւ հյուսիսային եղջերուն սկսեց ավելի ու ավելի թեքվել մի կողմի վրա։ Ահա արդեն հողմահար կողմից ջրի մեջ սուզվեց բազրիկը, ապա նավախցի լուսանցույցները եւ ջուրը հորդեց քոկպիտի մեջ։ Շլյուպն այնպես ուժեղ թեքվեց, որ նավախցում մարդիկ իրար վրա թափվեցին։ Նրանք թպրտում էին ջրի մեջ եւ ցածում եղածները քիչ էր մնում խեղդվեին։ Իսկ քամին ավելի ու ավելի էր ուժեղանում եւ հյուսիսային եղջերուն համարյա պարկել էր կողքի վրա։ Ես արդեն մտածում էի, թե այլևս փրկություն չկա, քամու եւս մի ուժգին հարված եւ շլյուպը շուռ կգա ջրի մեջ։ Մինչ ես միջնակայմի պարանը ձեռքիս բռնած տատանվում էի, թե չդադարեցնեմ արդյոք պայքարը, չինացիներն իրենք գթություն խնդրեցին։ Նրանց աղաղակներն ինձ համար հնչում էին որպես մի անուշ երաժշտություն։ Միայն այժմ ես շլյուպը շուրջ տվի քամու կողմը եւ արագաստը ցած քաշեցի։ Հյուսիսային եղջերուն դանդաղորեն ուղղվեց, բայց այնքան խոր էր սուզվել, որ ես շատ քիչ հույս ունեի նրա փրկության։ Չինացիները նետվեցին քոկպիտ եւ երանդով սկսեցին ջուրը դուրս թափել դույլերով, կացաներով, ամեն ինչով, ինչ որ ձեռքներն էր ընկնում։ Ինչ սքանչելի տեսարան էր դա։ Ջուրը, որ դուրս էր թափվում նավից։ Վերջապես հյուսիսային եղջերուն նորից սկսեց վեհորեն սահել ջրի երեսին եւ ամենավերջին վարկյանին տղմոտ ծանծաղուտն անցնելով մտավ գետաբերանը։ Չինացիների ոգին ջլատված էր։ Նրանք այնպես էին փափկել, որ Սան Ռաֆայելը Երևանուն պես հենց իրենք դուրս թափվեցին տախտակամած, պարանները պատրաստ բռնած եւ բոլորի առջևում դեղին գլխաշորը։ Դե, իսկ ինչ վերաբերում էր Ջորջին, ապա այս նրա վերջին շուրջ կալն էր։ Այսպիսի աշխատանքն իր սրտով է չէ, բացատրեց նա մեզ։ Ավելի լավ է ծառայել ծովափին որևէ գրասենյակում, եւ մենք լիովին համաձայնեցինք նրա հետ։ Ռեժիսոր Վահան Նահապետյան, կարդաց Սամվել Ղազարյանը։